vacharvom, vor voch kangnum e voch angnum, vor voch lohum e voch tarchum, anastvatsay sashkharum. Miayn nachi vacharvom, vor voch tsanvum e voch shnchum, vor voch larum e voch charum. Miayn nachi vacharvom. Մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, եւ բոլորն են վաճառվում, մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, եւ բոլորն են վաճառվում. Եվ միայն խաչիկ կամերը, այս կյանքի տառապանքները, միայն, միայն այդ չի վաճառվում. Եվ սրտին սեղմված պատկերը, արցունքից ծածկոտ աչքերը, միայն, միայն այն չի վաճառվում. Անցյալի հալված ստվերները, եւ գալի կարհավիրքները, միայն, միայն այդ չի վաճառվում. Եվ նաեւ վերջին չորրորդը, որ մերժում է այդ աճուրդը, միայն, միայն նա չի վաճառվում. Մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, անաստված այս աշխարում. Մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, եւ բոլորն են վաճառվում. Մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, անաստված այս աշխարում, մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, մնացածը վաճառվում են, եւ բոլորն են վաճառվում. Thank you.